Ներկայանամ ես Դավիթ Նեմդավթյան, իմ ընտանիքին է պատկանում Դավթյան Ֆարմս ընկերությունը, զբաղվում ենք գյուղատնտեսությամբ, հողագործությամբ, զբաղվում ենք օրգանական ծնեբեկի մշակությամբ, արդեն 10 ու ավել տարի է արտադրական ոլորտի հիմնադիրն ենք ծնեբեկի, տնկիների արտադրությամբ ենք զբաղվում, բթվածու տնկիների հացահատիկի մշակությամբ ենք զբաղվում ու նաև այգեգործությամբ ենք զբաղվում, 4-5 հեկտար այգի ունենք, վերջին 4-5 տարում շատ ինտենսիվ ես սկսել եմ զբաղվել ճագարապտությամբ, հիմա փորձենք խոսել գյուղատնտեսության մասին, այսօր ամենավատը այն է, որ գյուղատնտեսությունը երիտասարդների մոտ նամանավանդ գրավիչ չի, գյուղատնտեսությունը ինչի չի գրավիչ հասկանանք, որովհետև երբ մենք նայում ենք մեր կողքերը, նայում ենք ֆերմերներին, նայում ենք գյուղում ապրողներին, տեսնում ենք, որ շատ դժվար ծանր կյանքով են ապրում, իսկ իրականում գյուղատնտեսությունը դա հրաշք գործ է, ու գյուղատնտեսությունը կայուն և լուրջ ստաբիլ բիզնես է, գյուղատնտեսությունը որպես կայուն եկամտի աղբյուր, օրինակ մենք չենք խոսում ինտենսիվ այգիների, չենք խոսում ջերմոցային տնտեսությունների ժամանակակից, այլընտրանքային գյուղատնտեսությունից չենք խոսում, իսկ ավելի կարևոր է հենց խոսել վերջիններից մասին, մենք այգի ասելով պատկերացնում ենք գյուղացին կռիվ անում կարկուտը եկա, բերքս փչացավ, բայց իրականում ինտենսիվ այգիները սային այգիներն են, որ կարելի ասել դեպի ստաբիլացման է տարել գործը, նույն հակակարկտային ցանցերով պաշտպանում է կարկուտից, նույն ձևով ընտրում ենք այնպիսի սորտեր, այնպիսի տեսակներ ծառերի, որ 2-3 տարի հետո արդեն բերքի մեջ են մտնում, ոչ ավանդականի պես 5 տարի հետո, 6 տարի հետո, նույն ջերմոցային տնտեսությունների մասին ասեմ, էլի մենք սովորենք, որ վատ պայմաններով ստանանք ջերմոցային տնտեսություն ու բողոքենք վաճառքից, վերջերս ես իմ մեջով ուրեմն մի ջերմոցային տնտեսություն հրապարակեցի, որտեղ երբևիցե արտադրանքը հայավարի սենց ասած ֆերմերի վրա երբեք չի մնացել, վաճարտի խնդիր բացարձակապես չունեն ու շատ բարձր որակի պրոդուկտ են ստանում, սրա նպատակը այն է, որ մարդիկ գիտեն ում համար են արտադրում և ինչ են արտադրում և այդ ամենը չենքան գեղեցիկ են կազմակերպում, ստիպում է, որ անարդյունավետ լինի ու նաև անարդյունավետ կառավարվում է, երբ գյուղացին կամ ֆերմերը ունի 5000 քառակուսի մետր ջրովի հող, հողը օգտագործում է հացահատիկ մշակելու համար, ինքը ոչինչով չի զբաղվում ու այստեղ նորից գալիս է, որ ասում են, բա պարենային անվտանգության խնդիր ենք լուծում, ընկերներ, 450,000 հեկտար հողից ընդամենը մշակվում է 250,000-ը, մենք մեր պարենային խնդիրը պետք է լուծենք այն մնացած հողերը մշակելով, իսկ մեր ունեցած կես հեկտարում բարձրարժեք մշակություններ անելով մենք 10 անգամ ավել գումար կաշխատենք ու ինչի չէ նաև 100 անգամ ավել գումար կաշխատենք, բայց մենք այս ամեն ինչը չենք անում, սա նաև այսինքն եւ ի սկզբանե պայմաններն ա պատ ու ֆերմերը սխալա կառավարում իր ունեցածը, այստեղ առաջին հայացքից թվում է, որ մենք ժամանակի կորուստ ենք ունենում, բայց Հայաստանում ինձ բազմաթիվ օրինակներ կան, միջև մոտ միլիոն դոլարին է մոտենում ներդրումը, երբ ներդրում են արել մեծ այգի կամ ինչ-որ մեծ գործունեություն են ծավալել ու հետո հասկացել են, որ այդքան էլ ճիշտ տեղ չեն ներդրում արել, այսինքն կարող էին հենց սկսել փոքրից հասկանալ, որ անարդյունավետ է, այդ տվյալ սորտերը կամ տեսակները չեն աշխատում այդ հողում, այստեղ ինչպես նաև նպատակային օգտագործենք մեր ռեսուրսները, շատ կարևոր է սա, ինչ տեղի ունեցավ, սովետից հետո մարդկանց կտորներով շատ փոքր բաժիններով հողեր տվեցին ու արդեն մեկ ընտանիքը հա գյուղում ունի մի փոքր հողստեղ, մի փոքր հողստեղ, մի փոքր ստեղ ու արդեն անարդյունավետ է դառնում մշակելը ու երկրորդ մասը հենց գյուղացիներ ինքնին անարդյունավետ է մշակում, երբ մենք ունենք նորմին փոքր օրինակն եմ բերելու, հեռու չեմ գնալու, երևի 10 տարի առաջ սկսեցինք զբաղվել ծնեբեկի մշակությամբ, առաջի պիլոտը 500 կամ 1000 քառակուսի մետր էր, եթե չեմ սխալվում, 1000 քառակուսի մետրը ինքնին գյուղատնտեսության համար շատ փոքր հողակտոր է համարվում, երբ արդեն ժամանակի ընթացքում հասկանալով, յուրացնելով ոլորտը, սկսեցինք ճիշտ մշակել ու ամենակարևորը ճիշտ վաճառել, երկու տարբեր կան, ճիշտ վաճառել, մենք հասկացանք, որ այդ 1000 քառակուսի մետրից
մեն կարող ենք ստանալ մոտ 5 կամ 10 հեկտար ծորենի եկամուտ։ 1000 մետրից 10 հեկտար ծորենի եկամուտ։ Եվ ավել կարծում եմ։ Իսկ ինչա տեղի ունենում, այստեղ շատ-շատ կարևոր ռիսկեր կա, սովորաբար ոնց է, որ այս ստարտափների մեջ միշտ ռիսկերը շատ բարձր են լինում, այստեղ է շատ ռիսկեր կա, օրինակ, մեկ էլ այս ռիսկը պայմանավորված է մեր տեսակով, որ սենց մի բանով միանգամից ոգեշնչվում ենք, ոգևորվում ենք, եկեք օրինակներ չասեմ, որ ոլորտներին ավելի խոցելի չդարձնեմ, արդեն քանդվելու եզրին են այդ ոլորտները, այսինքն պետք է այս ամեն ինչը հերթականությամբ կարգավորել ու կառավարել։ Սկսել կրթությունից, սովորելուց, փորձից, պիլոտից ու փուլփուլ առաջ տանել մեր գործը։ Հիմա շուկայի մասին խոսել մի քիչ գյուղատնտեսական շուկայի մասին։ Մեզ մոտ ամեն ինչը պրոբլեմա։ Սկսած քաղաքի գնից պրոբլեմա, սկսած գյուղմթերքի վաճառքից պրոբլեմա, ու այստեղ պրոբլեմը առաջին հերթին կարծում եմ հենց գալիս է արտադրանք։ Ինքան վատ արտադրանք ենք ստանում, ենք կարելի ասել ոչինչ չենք ստանում, ու ես ամենայն սենց պատասխանատվությամբ ասում եմ, գյուղատնտեսական առումով մենք համարվում ենք հետամնաց երկիր։ Վերջին շրջանում, օրինակ անհատների մակարդակով հիմնվում է շատ լավ այգիներ, որակով այգիներ, բարձր պրոդուկտ են ստանում, մի քանի միլիոն դոլարի ներդրում են անում, բայց այն ընդհանուր, որ մենք ունենք, մենք ունենք վատ գյուղատնտեսություն ու նույն ձևով շարունակվում է մեր գյուղատնտեսությունը։ Տեսեք ֆերմերի ինչ հնարավորություն ունի, ցանկացած ֆերմեր ունի հնարավորություն իր ունեցածով փոքր հող, փոքր անասնաշենք դառնալ գործարար։ Բոլոր հնարավորությունները ունի դրա համար, ու այստեղ շատ-շատ կարևոր է ունեցածի մեջ արտադրական շղթա աշխատացնելը, սենց կարող ենք ասել, այսինքն ես օրինակ զբաղվում եմ ճարտարապետությամբ, միևնույն ժամանակ ես ունեմ 5000 կամ 1 հեկտար հող, ճարտարապետությունից ստանում եմ ամենաբարձրաժեք պարարտանյութը, որով պարարտացնում եմ իմ հողերը, միևնույն ժամանակ այդ հողերում մշակում եմ այն ամենը, որը կարա ծառայի ջեր որպես ճագարների համար, այսինքն այս ամենը չկիրառելու դեպքում մենք նույնիսկ մեր շատ փոքր ունեցածից շատ-շատ մեծ արդյունքներ են կարողանում ստանալ։ Բոլորը կաթի գինը համեմատում են ջրի գնի հետ, այս է երկրորդ, այն ամենասխալը, որ սենզվա ոնց կարա լինի։ Իրականում ինչ է տեղի ունենում, ջուրը անվճար է կարելի ասել, նույնիսկ կաթը 130-140 դրամ է, շալացված ջուրը 100 դրամ է, կաթը 400 դրամ է, այսինքն նույնիսկ համեմատությունը ճիշտ չէ, հանգամել է սխալ են անում։ Իսկ մեր խնդիրը կաթի գինը չի իրականում, մեր խնդիրը ցածր կաթնարտադրությունն է ու խայտառակ ցածր կաթնարտադրությունն է։ Հետո էլի մեր տեսակով պայմանավորված մի տարի օրինակ սխտորի վրա բերենք օրինակը, որ շատ ակնհայտ է, մի տարի սխտորի գինը 2000 դրամ է, ամբողջ գյուղը սխտորացան ու լճացում առաջանում, ու միանգամից իջնում 600-700 դրամ, ու չեն ցանում, դրանք երկրորդում չեն ցանում, նորից դեֆիցիտ առաջանում, նորից գինը բարձրանում է, կայունությունը չեն պահում։ Չեն պահում կայունությունը, ու այս դժվար աշխատելաձևով, երբ մենք խոսում ենք արտաքին շուկայի մասին, սա ավելի դժվար է, օրինակ Էմիլ այս արտաքին շուկայի շատ-շատ կարևոր բաներ ասի, այսինքն մենք դեռ չենք կարողանում կառավարել մեր շատ փոքր ներքին շուկա։ YouTube-ի կրթությունը ես այդքանի ճիշտ չեմ համարում, օրինակ ճարտարապետության օրինակով բերեմ, ես արտադրում եմ դեղորայք, սկսում եմ սիրուն հիվանդությունները նկարագրել, հիվանդության պատճառները նկարագրել, եւ այլ, եւ արդեն վերջում տալիս եմ ինչ ինձ պետք է։ Դրաման ավելի շատ ինքը նաեւ ապահակող որոշում։ Բնական է, YouTube-ում կա աղբլիքը, հասցնա, որ դու կարաս ZDS-ը ստանաս են դիտելի, որից ես պետք է, պետք է ավելի կարա ZDS-ը։ Լավ, շնորհակալություն, եկեք, քանի որ արդեն 5-րդ ժամը գրում մեր այն բանը, հա, ստեղ մնացել են են ամենաստոյքիները։ Դե հարցերը մի քիչ ժամանակ տանք ու գնանք առաջ, մեզ մնաց երկու ելույթ, շնորհակալ եմ Դավիթ ջան, որ մնացիր, շնորհակալ եմ։